Էս ասեմ, էս որ երգն են երգում, այն որ տուն ենք գալիս ու ուրխանում, ասում՝ «Տուն եկանք, տուն եկանք, վերջապես տուն եկանք», մանավանդ որ լիքն ու բարով ենք եկած ըլում, ավելի ենք էլի ուրախ ըլում։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, մի հատ էս գնումներս ստի ցած դնեմ սեղանին, ասեմ, որ այսօր շատ մեծ առևտուր եմ արել, էս էլ էս մի կողքին դնեմ, որ ստի տեսադաշտը բաց ըլի, քանի որ ուզում եմ գազի պեչը միացնեմ։ Սիման էլ տանն ա մնացել, էս գուզուզիկը, ինչ է սենց քնել խորը։ Մուշ-մուշ քնել ես, տեղդ լավն ա։ Ավազակ։ Ես չեմ սիրում, որ Սիման գալիս ա, կրեսլոյի վրա ա քնում, ինքը իր տեղը ունի, էլի, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա այս կրեսլոն ճիշտ ա, ինքը շատ ծանր ա, բայց քանի որ մետլախի վրա ինչքան էլ ուզում ա ծանր բան ըլի, ինքը սղում ա, հեշտությամբ կարում եմ դես ու դեն անեմ։ Բարի երեկո, սիրելի հետևորդներ ջան, քանի որ իրիկվա ցուրտն ընկել ա, դե պեչը միացնեմ։ Ասեմ, որ այդքան շատ առևտուրները, որ արել եմ, մի մասը ավտոով եմ տուն բերել, հետո դե գիտեք էլի, որ է շատ առևտուրն ու վախտը մի բաններ մտահան ենք անում, հետո էդ ճարներուս կտրած վազում ենք խանութ։ Սոր ես էդ օրն եմ ընկել, բայց մին պեչը վառեմ, տունը տքանա, քանի որ արդեն ցուրտ ա, ես էլ լիքը գործեր ունեմ, միացնելուց առաջ ստի տեղ կա, էլի, պտուտա կա, դրա առաջ բաց ենք անում, որ օդ խաղանե, գազը միանա։ Հետո միացնելու մա ստի ճտտիկով ա միանում, ահա, պտտում ենք սեղմած, ինքը միանում ա, հետո մի քիչ թենց սեղմած թողում եմ, որ ինքը արդեն իր ձևը բռնում ա ու կամաց այդ պտուտակը բաց եմ թողում, հետո արդեն ուժեղացնեմ։ Սկզբից որ ուզում եմ տունը տքանա, մին ամենաուժեղի վրա եմ տանում, 5 րոպե մը կարելի ասել տունը տքանում ա։ Էս էլ միանգամից չեմ պտտում, մի քիչ կամաց եմ պտտում, որ միանգամից պլմբոցին չտա, էլի։ Այս են շնորհքով օգտագործել եմ, դրա համար էլ, հիշում էլ չեմ, որ թվին ենք հեստա առել, տուն բերել, դեռ սենց սիրուն սազով կա։ Հմիկ էս էս ա, տունը կտքանա, ըստի էլ մի հատ դռնակ ունի, էս էլ վրա եմ գցում, էս էլ ա կարևոր, որ էս դռնակն էլ վրա գցեմ, մի հանգիստ օր էս մանրամասը ավելի մոտիկից շանս կտամ։ Հազիվ ստի եմ գնամ միջանցքի վարագույրն էլ քաշեմ, որ քաշած չի ըլում, հետո արդեն դուռը մութն ա ալում, տանն էլ լիսը վառում ենք, մի ղայդ իմ էս թվում ա, թե դռնիցը մեզ մտիկ անող կա, գնամ էդ էլ փակեմ, որ հանգիստ ըլիմ։ Ջան, տաքուրը տվուց խատատ։ Ահա, էս էլ քաշում է սիրուն վարագույրը։ Հետո որ վարագույրը քաշած ալում, դրանից էլ ա տունը տաքնում։ Հիմա ետ էս կրեսլոն դեսը եմ բերել, սա հիմա դժվարություն չի, ուժերս։ Ահա, հերիքում ա ու իմ ուզած դիրքով ստի գազի պեչցը մոտիկ դնում եմ։ Մի քիչ առաջ բերեմ, որ սեղանը չքաշեմ։ Ահա, քանի որ սեղանի վրա այդ գնումներս մի քանիսը հանելու ա, հանեմ, այնքան հարմար ա ստի, սիրելի հետևորդներ ջան, դե լավ, Սիմային թողում, թող քնի, իմ կենդանին ա, թող ինքը իրան լավ զգա, սիրելի հետևորդներ ջան։ Ուրեմն սոր այնքան հագեցած էր իմ օրը, աննկարագրելի։ Ընդհանրապես գալիս ա պահ, որ ամեն գործերը, որ մի գործն էլ ետ ընկած ալում, հետո մնել տենում ես իրան, իրան էդ գործն էլ ա, սոր ես էդ օրն եմ ընկել։ Հիմի հլա էս մի քանի առևտուրս դեսը բերեմ, քանի որ սրտով նաև մի բաժակ կոֆե եմ ուզում, կոֆեն կբերեմ, ստի ձեր հետ կխմեմ ու զրույց կանեմ։ Հլա տենանք ստի ինչ ենք առել, էս իմ սիրելի ռուլետն ա, ահա, սիրելի հետևորդներ ջան, ընդհանրապես, եթե ես գնում եմ խանութ, ուզում եմ ինչ-որ մի քաղցր բան առնում, աչքն եմ ացում, եթե տենում եմ սրանից էդ օրն են ստացել, մի հատ նախ առնում եմ ու շատ համով ա, տնականի պես, մեր ձեռի թխածի պես համով ա։ Էս էլ կակալ եմ առել, սիրելի հետևորդներ ջան, 1 կիլո առել եմ, քանի որ ինքը շատ լավն ա, որակով ա, համ էլ էսա գնալով թնգացնում են, կիլոն 4500 դրամ ա, ես էլ առաու բերիտու, քանի որ, ասենք, եթե կես կիլո ենք առնում, հետո ետ աչքներս վրին ա մնում, ասում ենք՝ «Քլի մի կիլո դե ենք առած էլի», բայց այ ինչ վերաբերվում ա չամիչին, կես կիլո եմ առել, քանի որ կարելի ասել, չամիչը իրա գինը չի փոխում, սաղ տարի իրա 3000-ի վրա կենում ա։ Երկար, դեղին, լավ չամիչ ա, ըհը, էս էլ էս, ստե էլ երկու հատ մակարոն եմ առել, կիլոյով, մեր տեղական մակարոնն ա, շատ-շատ եմ սիրում, վաղուց հա չէի սարքել, ինձ էլի սիրտս քաշեց, որ սոր բերեմ նաև մակարոնի փլավ սարքեմ, էս վերմիշելն ա, շատ փափուկ ա ալնում, էլի եմ ասել, որ առաջներում մեր տեղականը չէի առնում, առնում էի իտալական, ես ինչ գիտեմ, ինչական, ճռճռալ էին տոպրակներով, բերում էի, հետո արդեն զգում էի, որ այն որակը չէ էլի, պինդ ա մի ձևի, ոնց սիրում ենք ասել, ղայիշ դառներ, բայց էս հենց չի, սիրելի հետևորդներ ջան, շատ համով փափուկ փլավ ա ալնում, էս էլ էն մեջը ծակն ա, երկուսն էլ իմ սիրելի մակարոնի տեսակն ա, մի քիչ հետո, մի քիչ փլավ տանեմ, կվայելեմ, քանի որ շատ գործ ունի, պատրաստվում եմ փագոց անեմ, մեծ առևտուրներս հիմնականում էդ ա, բայց թե դրա հետ միասին ուտելու համով բաներ եմ առել, իմ մի տոպրակը ետ բերեմ, էս կակալ-մակալը ետս դնեմ, քանի որ կտանիմ կուխնումը սիրուն կսարքեմ, որ իմ կոֆեի սեղանը սիրուն էլի, այլ ոչ թե սհենց։ Էս ուղղակի ցույց տվի, թե ինչ գնումնի եմ արել, ձեզ էլ հավես եմ բերում, երբ որ ասում եմ կամաց նոր տարվա թդարիկ դենանք, իրոք արժե, սիրելի հետևորդներ ջան։ Դե գիտեք, Հայաստանի կարգ ու կանոնը ոնց ա, գնալով ամեն ինչը թնգանալ, էլի։ Ահա։ Փագոցի համար ստի մի պաչկա կրիշկա եմ առել, սակատի ստանդարտ կրիշկեն ա, էս իմ սիրելի կրիշկեն ա, խնձորի քացախ, գուշակեք, թե ինչ եմ փագելու, սիրելի հետևորդներ ջան, ահա, համար եթե ուշացնեի, այ կարմիր բիբարի պերեց եմ ուզում փագեմ, մի պաչկա մանր աղ, խուրդին էլ դե մի հատ սպիչկա, սիրելի հետևորդներ ջան, էս էլ արդեն տաքուրը տալիս ա։ Հմի, սիրելի հետևորդներ ջան, ասեմ, թե սոր ոնց ա իմ օրը էսքան հագեցած անցկացել, էներգիայով լեցուն, հին մնացած գործերի գլուխ գալ ու դրա հետ միասին էլ մեծ առևտուրնի։ Այդ հին գործերը, որ մնացել էր, դե գիտեք, որ այդ անդերելած, բեմուրած կարկուտի վախտը ոչ միայն բնությունն էր ջարդուխուրդ արել, այլ նաև շատ օգմներանց կրիշեք էր ներծկծկորել, վերջը սոր գլուխ եկավ, այդ ծակած տեղերի շիֆերը փոխել ենք, սիրելի հետևորդներ ջան, բայց այդ պահով հեչ կարալ չէի միանամ, որ գոնե մի երկու րոպե էլ ամ երկու բառ փոխանակեմ, այդ իմ ուրախությունը կիսեմ, այո, ուրախություն ա, քանի որ այդ գործը մնալով մներ, մարդ չի գտնեի, որ գան սարքեն, սաղ զբաղված էին, կամ էլ թե չէ, մի խոսքով մնալով մնում էր, սոր այդ գործը էլավ։ Դե չէի կարա, որ այդ տղերանցը գործանելիս նկարեմ, մի քիչ տեղին չէր էլի, էլի, ասի, հա, դե լավ, իմ հետևորդների հետ զրույց անելու վախտը կասեմ, իմ սրտի ուրախությունը էս ձևով կպատմեմ, որ այդ ջարդած կրիշեն, այդ շիֆերը փոխել ենք, թեկուզ և դժվար, շատ չարչարանքներով, բայց փոխել եմ, հմի հանգիստ եմ։ Կմնա այդ միջիկուրը, որ քաշել էր, այդ իմ ռեմոնտ արած սենյակը, այդքան տեղն էլ կսարքեմ, հետո արդեն հանգիստ կլիմ, էլի։ Որ մին եկել եմ տուն, խատատ գնացել եմ իմ հավերին ու ճուտերին, ցորեն եմ տվել, ջուրը, բանը, ամեն ինչը ապահովել եմ, այդ բաներով էլ չեմ միացել, ասի մի անգամից կգամ տուն, քանի որ շատ եմ բեզարած ձեր հետ զրույց անելու մահանումը, մի քիչ կնստիմ, այդ դրանքումն էլ իմ տունը կտքանա, որ կարենամ հանգիստ գործ անեմ։ Ուրեմն սոր որոշել էի նաև, որ կառալյոկը կլպեմ, չիր անեմ, հրեսենես մի կողքին, պոլի վրա բլուլ-բլուլ փռած ա, բայց մի գործն էլ տիմ վրա խել ու փագոցով տիմ զբաղվի։ Ընդհանրապես բանջարեղենային փագոցնի չեմ արել, ուշ չի էլի, էս ամիսը ամենաիսկականն ա։ ողջալում էլի այդ բանջարեղենը։ Հայ-հայ վերջանում ա, էն ոնց ասած շնչին վրա եմ հասել։ Հիմա էն մնացած բաներն էլ մանրը-մունտրը տոպրակնի կա, կանաչի ա, խաղող ա, վարունգ պամիդոր ա, էն էլ բերեմ ստի դնեմ, ցույց տամ, թե ինչ լավ ապրանք եմ առել, հետո նոր մի բաժակ կոֆե կեփեմ իրար հետ, ստի և հետ կխմենք ու ասեմ, որ մի մեշոկ էլ կարտոշկա եմ առել, ընտիր, խոշոր, էդ մինը դռանն եմ թողել, որ առավոտը հլի արևը դուրս գա, բալկոնումը փռեմ։ Գշերվա ցուրտն էլ դեռ նայն ցրտահարություն չկա էլի, բայց ամեն դեպքում կտանի մեշոկի վրովը մի հատ ադյալ կփռեմ, որ խիղճս հանգիստ լինի, գշերը միտքս ինձ տանջե ոչ։ Հիմա բերեմ այդ կանաչի էլ ստի դնեմ, սիրելի հետևորդներ ջան, բայց դրանից առաջ գնամ մի հատ էն վենց սինին բերեմ էլի, որ սփռոցի վրա հատի վերջ դնեմ այդ կանաչին։ Էսպիսը միացնեմ։ Հլա տորտիլս հիմա փշկեն, վառվել ա։ Էդ էլ էնքան բարձրն ա կլադովկիլիսը, լամպուշկեն որ վառվում ա, ես կարում չեմ էլի փոխեմ։ Ահա, էս սինին բերի, որ կանաչի ա, բան ա, ստի դնեմ, տոպրակնուցը հանեմ։ Դե իմ խասեթը դիտեք։ Էս խաղողը, հլա առայժմ խաղողը չեմ հանի, женские пальчики, կանացի մատիկներ, ամենալավ շրջանն ա էս խաղողի, սիրելի հետևորդներ ջան։ Ահա։ Էս պամիդոր մի քանի հատ խոշոր, մի նստի տեղավորեմ, հետո կդրդակեմ։ Էս ինչ, էս մի քանի հատ են սոթիկ վարունգիցը, մի նստի իրար վրա դնեմ ու կդասավորեմ։ Էս պետրուշկա, ճիշտ ա, ես իմ դռանը ցանած պետրուշկա ունիմ, բայց էն իմ ամենօրյա օգտագործելու համար ա։ Հագոցի համար չի։ Էս ինչ ա։ Չորս հատ էլ կարմիր բազուկ եմ առել, քանի որ գույնը շատ դուրս եկա։ Դեռ կա, բերում եմ։ Սխտոր էլ ունեի տանը, բայց էն էլ էր քիչ, մի կիլո էլ սխտոր եմ առել, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, էս էլ ռեհան եմ առել չորացնելու համար, հիշում չեմ, 3 կոնայա թե հլը 4։ Էս ինչ ա, էս էլ։ Մեր բարբառով ասած սիմինգն ա, շատերի սիրելի կուկուրուզը, ստի մնաց, ինչը մոտիկացնեմ, ձեթը 5 կիլանոց, 5 լիտրանոցով ձեթ եմ առել, քանի որ էլ տիմ փագոցնի անել, էլ աջիկա, էլ ինչ ասես։ Աստված առաջ կանեմ, ամենքից մի քիչ, մի քիչ կանեմ, սիրելի հետևորդներ ջան, էս հլա նախ պիտի տանեմ կուխնի, ահա։ Կուխնու դուռն էլ եմ բաց թողում, որ էս տաք հոդը ընդի էլ ա գնում, կուխնին էլ ա տքանում, միջանցքն էլ, մի խոսքով, շատ լավ տքացնում ա, դե թենց մի սաստիկ ձմեռ չի, էլի։ Տաքսի եմ բռնել, տաքսի եմ կանչել, սենց ասենք, էլի։ Հա, դե բարբառն ա բարբառը, ուզում եմ դե հենց խոսեմ։ Հիմա էլ էս մի քանիսը դեսը հանեմ, քանի հատ կուկուրուզ եմ առել։ Հա, ահա, էս էլ էդ, կարմիր բազուկն էլ, բաց անեմ էլ, տենաք, թե էս ինչ մուգ, մուգ ա։ Փլավն էլ էդ րոպեական կանեմ, էլի, գազի վրա։ Էս ինչքան ընտիր մուգ ա, էլի, հլա մի հատ նայեք, գլադկի, հավեսով։ Ոչ մնի գները չեմ հիշում, սիրելի հետևորդներ ջան, ահա, չնայած ցուցակ են արել տվել, հա, ռիցիկուլիս միջին ա։ Հիմի առաջ որը հանեմ, առաջ ռեհանը հանեմ, քանի որ սա շատ շուտ ա, էլի, ճլորում, հետո որ ճլորում ա, էլ մի քիչ դժվարանում ենք, էլի, տերևնին առանձնացնելու, թարմը սուր էին ստացել, սիրելի հետևորդներ ջան, էս մինը պոկա եկել, էս էլ երկու, ուշ եմ սկսել էսերի փագոց-մագոց հանելը, բայց թե ուշլի, նուշլի, էս էլ իրեք, հա, էլի, ավել հիշել, չորս հատ էլ ռեհան, տեր էլ պոկված, Իսկ որ անպայման տոպրակիցը հանում եմ, բայց մի տանիլ մենք կռանը սառը սենյակում դնել, մեր մի սենյակումը, որ սա շուտ ճլորի ոչ մինչև իմ կոֆե մոֆեի սեղան սարքելը, հեսա կարմիր բիբարն էլ ցույց կտամ, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, մի բանանի յաշիկ կարմիր բիբար եմ առել, էս էլ պետրուշկեն, ընտիր, ընտիր, շատ գործ ունեմ մի խոսքով։ Այս էլ սենց։ Բայց դե ես գլուխ կբերեմ էլի սա։ Իրեք կոնա էլ պետրուշկա։ Դե գիտեք, որ ամեն մի բառին էլ տիրապետում եմ։ Ես էլ շատ լավ գիտեմ, որ էս պետրուշկեն մաղադանոցն է, սիրելի հետևորդներ ջան։ Ես էլ վերջը զոռի սովորեցի ձեր հետ բարբառո զրից անելը։ Ամեն դեպքում ես պարոն պամիդորն էլ հանեմ։ Պամիդորի կիլոն մի կսնգավայ 600 դրամ էր կիլոն, բայց հլա այս ինչքան ընտիր ա։ Ամեն մի հատը, այնա մի հատ նստես, ուտես ու կշտանաս, վիկենաս։ Մանավանդ ես էլ սիրում եմ պամիդորը ջոկ կտրեմ, վրին աղ անեմ ու հացով վայելեմ։ Իմ սրտի պամիդոր եմ առել։ Ասեմ, որ ես մեր գեղից չեմ առել, սիրելի հետևորդներ ջան, Դբախտալի որ գնում ենք, Դբալավերդի որ գնում ենք, ըտի նեղոց գեղն ա, էդ նեղոցը մեծ խանութիցն եմ առել, օպտովի տեղ ա, գները շատ հարմար ա։ Էս էլ սոթլիկ վարունգը, մի քանի հատ, քանի որ էս ռանքումը էլի միտք ունեմ որ գնամ, դրա համար էս բաներից շատ չեմ բերել, էլի, 3 հատ, 4 հատ վարունգ պամիդորը լավ հերիք ա։ Մանավանդ էլ որ գործով ենք լում, այդքան էլ ուտելու ժամանակ չի լում, հմիստիսը հենց սիրուն սազով դասավորեցի, էս տոպրակին էլ ես հետո, դե գիտեք, շնորհքով կծալեմ, կպահեմ, էս բանջարեղենին առայժմ տանում եմ, զալումը դնեմ, ընդի սառն ա, էլի։ Էս տանիմ ու գամ խաղողը հանեմ։ Էս էլ խաղողը, ըստի մնաց սխտորը, էս կարամ տոպրակից չհանեմ, սիրելի հետևորդներ ջան։ Բերեմ խաղողն էլ դատարկեմ, երկու ճիթ էլ կլվանա, որ կոֆեի սեղանին շարեմ։ Միանգամից էս լագանի մեջ դատարկեմ, փայլփլում։ Շատ եմ սիրում էս մատերիալից լագանները։ Սրանց մեծն էլ կա, տենամ ոնց եմ հարմարացնում, մի հատ էլ էն ամենամեծերից եմ ուզում ունենամ, էլի։ Ճիշտ ա, իմ էդ ամանները կապրոնից մեծ-մեծ ունեմ, բայց կոմպլեկտի մեջ ամենամեծը կավելացնեմ։ Էս մի ուզում եմ ման գամ, որ իրա պոչիկից պահեմ։ Վախ, էս ինչքան լավն ա, ընտիրություն ա, ընտիրություն։ Հեսա, ձեզ էլ հավեսի եմ բերում, սիրելի հետևորդներ ջան, ամենալավ ուտելու շրջանն ա հենց էս խաղողի։ Նաև դե գիտեք էլի, շատերդ կիմանաք, որ ամենալավ չամիչը հենց սրանից ա ալում։ Չգիտեմ, ուտելու համար եմ բերել, էդ չամիչ անելու նպատակով չեմ բերել, էդ էլ կանեմ էլի, հլա տենանք, Աստված առաջ։ Էս մեկի պոչն էլ գտնեմ, պոչից բռնեմ, որ սենց հավեսով հանեմ։ Սիրում եմ, որ միշտ այ սենց մեծ ճութերով խաղողներ եմ բերում տուն։ Էս մեկն էլ ու վերջ։ Ու դե տոպրակում մի քանի հատ պոկվածները կա, ընտիրություն։ Կոֆեի պատրաստություն տենամ, սիրելի հետևորդներ ջան, ու իմ շուրջը հավաքեմ։ Կարմիր բիբարն էլ միջանցքում յաշիկով դրած ա, դե կարտոշկի մեշակն էլ բալկոնումն ա։ Ես գնամ կոֆեի պատրաստություն տենամ, դուք էլ ձեր կոֆեի պատրաստությունը տեհեք, ուշ ժամ չէ, ժամը 7-ը չկա, սիրելի հետևորդներ ջան, էդ ժամերն ա։ Համ էլ էդ ռանքում մի հատ կգնամ, հավերիս ու ճուտերիս դուռը կփակեմ, քանի որ քշերը ցուրտ ալում արդեն, չմրսեն իմ կենդանիները։ Էս էն օրվա քաղածս կարալյոկն ա, որ վեդրո-վեդրո կրել եմ բերել տուն, միջանցքում պոլի վրա փռած ա, բայց քանի որ հմիստի տունը տքանում ա, էս պետք ա հավաքեմ։ Էս էլ սորվա իմ առած կարմիր բիբարի եշիկն ա, քանի որ այս շեմքը փակել ա, պետք ա ստյան հանեմ, տանիմ կուխնումը փռեմ։ Հաց եմ, որտեղ արդեն ինչ ընտիր կարմիր բիբար եմ արել։ Այս սենց բիբար ա, սիրելի հետևորդներ ջան, ամեն չափի էլ կա, խոշոր էլ կա, մանր էլ կա, ու իմ սրտով ա։ Մսալի տեսակն ա ինքը, ճիշտ այդքան շատ մուգ չի, բայց բաց էլ չի։ Հետո ընդհանրապես, երբ որ մի քիչ բիբարը մի քիչ շատ չի մգված ըլում, անգամ էդ դրա համն էլ մի ուրիշ ձևի յուրահատուկ ա, լրիվ լավն ա։ Սենց որ մտիկ եմ անում, տենում եմ, որ խորքերում էլ ա լավը։ Հիմի մի հատ աման կբերեմ, կդատարկեմ, օյ։ Իրոք արժեր, որ յաշիկով վերցրի, քանի որ ինձ վստահեցրին, որ մինչև ներքև լավն ա լինելու։ Ստի, քանի որ էդ արանքը կրեսլոյա, բանա, միջանցքում տեղափոխություն մի եմ արել, էլի, սիրելի հետևորդներ ջան, դիվանն եմ բերել ստի, կրեսլոներն եմ բերել ստի։ Դրա համար պետք ա էս բիբարը ուրիշ ամաններ լցնեմ, էս կառալյոկն էլ դեսը բերեմ։ Էս էլ պետք ա հվաթեմ։ Համ էլ ավելի լավ, էս յաշիկը կազատվի, կառալյոկը ստի սիրուն կշարեմ։ Լավն ա, շատ ընտիր ա, դեռ սրանով չեմ զբաղվում։ Էս էլ յաշիկը կլցնեմ, կտանիմ էն մի կողքը։ Էս մի երկու օրը որ թեկուզ տաքել էլի սենյակը, էդ կառալյոկին չի վնասի։ Ահա, էս էլ տանիմ կողքնումը փռեմ, հետո նոր կգնամ հավերի ու ճուտերի դուռը կփակեմ, քանի որ սա տաքը չի սիրում։ Սիրելի հետևորդներ ջան, կարմիր բիբարը բերել եմ, կողքն ու պոլի վրա եմ փռել։ Լավն ա, շատ իմ սրտովն ա ելել, բիբարը սիրում ա, որ իրան սհե փռենք։ Էսքանի միջիցը, էս չորս հատիկն ա, որ մի քիչ ուզում ա փչանա։ Էս ամենաառաջ էս կկտրեմ, որ լրիվ չփչանա, դեռ փրկելու տեղ կա։ Հիմա էլ գնամ կառալյոկը հավաքեմ, կոֆեն էլ դե ճամփա կպահի։ Ամենակարևորը կարևոր գործերն են, չէ՞։ Արդեն սկսել եմ կառալյոկն էլ դասավորել։ Էս կարոբկի մեջ զգուշ եմ վարվում, որ չջարդվի։ Ինքը սենց պինդ միրգ ա, բայց որ ջարդվում ա, շատ շուտ փչանում ա։ Այս սենց լավերը կան, էս երկուսն էլ կառալյոկ ա, խուրմա չի։ Իր այս ծաղկի տեղիցը արդեն մաշուր ա ալում։ Ահա, պոչերի վրա եմ դասավորում, լավ խոշորները կա մեջին, ու կարելի ասել, մեծամասամբ կառալյոկ ա։ Ես միտք ունիմ չիր անեմ, բարեկամներիս տամ, հարգեմ, հյուրասիրեմ, այ էդ մտքի ա։ Չգիտեմ, երևի վաճառքի չունենամ, քանի որ քիչ ա։ Հլա, էս մեկն էս ինչքան ճոխ ա, սիրելի հետևորդներ ջան։ Մեծամասամբ պոչով եմ քաղել, հետը տերև էլ ա եկել, դե տերևն արդեն ստի կմնա, վերջում կմաքրեմ։ Վայ, լա էս մեկին ձևավոր, հետաքրքիր։ Հավիկ ա, հավիկ մավիկ ա կատարով։ Էս մի կողք դնեմ, էս յաշիկի մեջ չեմ ուզում տեղավորեմ։ Էն օրը որ քաղում էի, բերել եմ, ստի միջանցքում սենց էս պատի յախումը լցրել եմ, որ հետո նստիմ, ստի սենց մշակեմ էլի, տենց ու պուճուր անեմ, տենամ որն եմ չիր անում, բարեկամներիս մար հավաքեմ, դասավորեմ, ում հարգելու ա, հարգեմ, ու տան ուտելու համար էլ մնա, էլի, էս էլ ա, էս էլ էս արքայականի սորտն ա, սիրելի հետևորդներ ջան, գիտեք չէ, որ կառալյոկը մի քանի տեսակ ունի, համենայն դեպս ես մի քանի եմ ասում, բայց գրականության մեջ ասվում ա, որ 100-ից ավել տեսակ ունի կառալյոկը, մի հատ էլ եմ ձևավոր կտրել, ոյ, փուլ ա գալի։ Հլա մի հատ սրա տեսքին ու սրա նմանները ծառի վրա շատ կա, որ չեմ քաղել, էս էլ էս կողքին դնեմ ու նույն ձևով շարունակեմ կառալյոկը դասավորել։ Էս էլ պոչով ա պոկվել, սենց էլ թողել եմ։ Էս էլ առայժմ մի կողք։ Ահա։ Ճիշտ ա, ես ասում եմ, արագի մեջ դասավորեմ, բայց սա լավ ժամանակ ա տանում։ Հավերի դուռը չեմ գնացել փակել, քանի որ հանգիստ եմ, սետքի միջին են, չաղկալները չեն կարա մտնեն ու վնասեն իմ հավերին։ Էս կհավաքեմ ու նոր կգնամ, հավերի ու ճուտերի դուռն էլ կփակեմ։ Տերևնին չեմ ուզում ստի աշիկում դասավորեմ։ Քանի որ քիչ էր, չուզեցի էլի տանիմ պատվալումը դասեմ, դրա համար էլ բերել եմ վերև։ Էն մի կողքը քաղելու ա, որ գնացի որ քաղեմ, տե հա որ կանանչա էլի, նենց կանանչաժո ա, այ օրինակ սրանք, սիրելի հետևորդներ ջան, դե գիտեք, որ կառալյոկը, որ հասնում ա, լավ մքվում ա, բայց մի սա կանանչաժոռ ա։ Ու հենց այս կանանչաժոռն ա, որ ամենաիսկական չիրանելու իրա պահն ա էլի, եթե շատ հասած ա ալում, հասած կառալյոկը լավ չի չիր դառնում։ Այդ մանրուքներին շատերդ եք տիրապետում, էլ չխորանամ այդ ուղղությունով ու սկսեմ զգուշորեն հատիկ-հատիկ դասավորել։ Այսքան աշխատանք ա պահանջում։ Սիրելի հետևորդներ ջան, կառալյոկն էլ հավաքեցի, վերջացրի ու այսքան ձևավոր կառալյոկներ եմ ջոկջկել, հետաքրքիր կառուցվածքով, ծաղիկների կոկոմի նման, յուրահատուկ, ահա, դեռ ոչ մի տարի այսքան շատ չէր եղել, ասենք հատուկենտ, բայց այս տարի մի ուրիշ տեսակ շատ-շատ ա։ Ծառերի վրա դեռ ահագին կա այս տիպի։ Հետաքրքիր։ Բնության հետաքրքրություններից մեկը, այ այս մեկը, ավելի յուրահատուկ տեսքով։ Իսկ հիմա, սիրելի հետևորդներ ջան, վերջապես գնամ հավերիս ու ճուտերիս դուռը փակեմ, քանի որ արդեն ցուրտ ա, բայց տունը տաք ա։ Էս էլ սենց։ Սոր շատ լավ-լավ գործեր արի, սիրելի հետևորդներ ջան։ Ուրեմն, կարտոշկեն որ բերինք տուն հասցրինք, էդ ասի որ ավտոով ենք բերել։ Սենց էս թելը կտրեցի, մեշոկի բերանը կապած, տեղից կտրեցի, տուկի թելով ա կապած։ Հա, մին ուզեի բալկոնումը փռեմ, ասի թող քշերը փռած կենա, ռավոտն էլ արևը որ շուտ դուրս կգա, էն ամենաառաջի շողկերը որ ընկնի, կարտոշկես կչորչորոտի, էլի, քանի որ գիտեք, վաճառողնին ֆողից հանում են ու խատած ծախում են, մինն էլ արևի տակին փռում չեն, շռուման չեն տալի ու նոր ծախում։ Միտք ունեի, որ թենց թողամ, բայց թե չէ, մնել կտենամ ցուրտ արավ, հետո էլի միտքս փոխեցի, մեշոկով թողի, շատ էլ թե բաց էի արել սե հենց մեշոկի բերանը, ինձ ու ինձ ասի, դե լավ, կմթնի, մի հատ տաք հաձյալ կդնեմ վրին, քշերը հենց կկենա, հետո էլ այդ միտքս փոխեցի, ասի, չէ, բա որ հանկարծ քշերը, քշերվա մի վախտը կարա էլի գեշ ցուրտ անե, ճիշտ ա, հենց ցուրտահարություննի չի տված, բայց թե էն ոնց ասած Աստծու գործը էնով գիտե։ Մի խոսքով, մի հատ էլ ցույց տամ, թե ինչ կարտոշկեքեր եմ գնել, միջին այ սենց շատ մեծերն էլ կա, պլեճի կարտոշկեքեր են, ասեմ, որ կողեսի կարտոշկա ա, էն որ մի անգամ ասի էդ մեր վերի գեղերը, Ալավերդու ստենը, մենք ասում ենք վերի գեղերը, մինչև Ստեփանավան, էլի, դե հենց ասում ենք էդ վերի գեղերը, հմի էս կողեսի կարտոշկա ա։ Ես էլ շատ լավ գիտեմ, որ էդ կռների ֆողերը սևա ֆող ա, բերի ֆողեր ա, հետո տի պարարտանյութ չեն տալիս, էլի, միշտ դեդը սառն ենք գնացել, 20 տարի ավել սառն եմ գնացել, աշուն գարունք, տոհլ ամառվա կիսին էլ, որ էդ ճամփովն անց ենք կացել, գիտենք էլի, տյան խալխի արած դրածը, սևա ֆողեր են, դե մի կարող ա մարդ էլ լի պարարտանյութը լի տալիս, բայց ես էս կարտոշկի վրիցը տենում եմ, որ սա պարարտանյութ կիրած կարտոշկա չի։ Հմի ստի որ կռալյոկն էլ հվաքել եմ, դաժե պոլն էլ լվացել էի բան, բայց թե որ թենց միտքս փոխեցի, ասի չէ, ավելի լավ ա բերեմ տուն, քանց թե էս մի մեշով կարտոշկա են, ջրտար անեմ էլի, վերջը դժվար ենք ստեղծում գումարն էլ, իմ ճակատի քրտինքով, դժվար վաստակած գումարով, սոր էդքան մեծ առևտուր արի, շատ կարևոր իմ տնտեսության, իմ տան համար։ Թողում ցրտատար ըլի, որ ճիշտ ա, էս ձմռվա համար չի, մի մեշոկ եմ առել, էդ էլ ոչ շատ ա, ոչ քիչ ա, մինչև ձմեռվա մա կառնում, էս էլ դե գիտեք, երկրորդ հաց ա համարվում կարտոշկեն։ Առնելիս էլ մի մեշոկ առնում եմ, որ հանգիստ ըլիմ էլի, թե չէ որ կիլո-կիլո առնում եմ, մի տեսակ թվում ա, թե տանը կա ոչ։ Դե հիմա էս ստի ետ իմ մաքրած պոլի վրա շուռ տամ։ Մինա որ ստի միջանցքս էլ ռեմոնտի մտքի եմ, էս ա կոֆե խմելու վախտը որ գա, էդ մասին էլ կոֆե խմելու վախտը կասեմ։ Վայ, վիզարեցի, մերա ջան, պի գնամ, հետո շուռ տամ ստի։ Դե սաղցիկն էլ թեքեմ, որ էս որ շուռ տամ, տենաք էլի, թե էս ինչ գլակտորնի են, աչկիլիս, աչկիլիս։ Ահա, իրեն ոչ ասի, թե քանսով եմ առել, թե չէ, կիլոն 150 դրամ է, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, շատ ձեռնտու, ոյ, մատներս էլ աշխատում չի։ Ահա, դեմ անեմ, որ տես աղցիկը ձեր համար սարքեմ։ Սիրելի հետևորդներ ջան, իջեցնում եմ, այսպես։ Էս պահը հետաքրքիր ա, էլի, ահա։ Այսենց։ Օպա։ Հենց անում եմ, որ թափով գետնովը չի դիպչի, գետին եմ ասում, բայց դե պոլը։ Ահա, հայ խոսքը թարս ա, էլի, գիտեք, որ ջարդվի ոչ։ Ահա։ Օպ։ Ահա։ Սել է լավ։ Ընտիր, ընտիր, լադեսը, լադեսը, այ արժե։ Ահա։ Տեսել եմ անում, որ է էս պլեջի կարտոշկեքերը, ահա, բա ոնց դե ի թողուլ ես, խոնավ ա, սենց որ ձեռ եմ տալի, խոնավ ա ֆողը։ Ահա։ Եթե անգամ ցուրտը չտաներ էլ, ես անընդհատ մտածել էի, որ ով գիտե, ցուրտը դիպել ա։ Բայց ինչ լավն ա։ Շատ գոհ եմ իմ արած առևտրիցը։ Տղլե, ասում եմ, ձմռվա համար չի, բայց վայ թե գնամ երկու մեշոկ էլ առնում, հազիվ սենց լավն ա։ Քանի որ միշտ չէ էլի լավ ապրանք պատահում, բա, ստի մի հատ մեծը կա, լավեսը։ Տողլե, սաղ էլ մեծ ա։ Ընտիր, հավեսով։ Հենց որ պլեջի կարտոշկեն կա էս պահին, բայց քետի պեչը դեռ վառած չի, գազի պեչն ա։ Էդ ա, դե հա որ էս էլ ա ընտիր կարտոշկա։ Էս էլ մի կերպ սհենց ոտով, դեսը ետ փեմ, ահա, սհենց բերում եմ, դե մի դժվար ա, չար անգամ, բայց թե էս ա, արի, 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 օպա, ահա, կարտոշկեն տանու արինք, սիրելի հետևորդներ ջան, ահա, ստե էլ դե գիտեք, էլի, խու թողուլ չտիմ, ինձ աղայ դի սիրուն կմաքրեմ, թեխի մեշոկիցը հանեցի, էդ էլ ասեմ, կարող ա բիբարի նման, օրինակ, էլի, սա էլ միջին, մի հատ, երկու հատ փչացած տեղ ունենա, բայց ոնց տենում եմ, ստի փչացած կարտոշկա չկա։ Ջան, էս ինչ լավն ա, դեղին սորտն ա։ Ես շատ եմ սիրում դեղին սորտի կարտոշկեքերը, կարելի ասել, դե հիմա էդ մի հատ երկու հատն էլ որ մանրն ա, խնգարում չի էլի, որովհետև կարելի ասել 90%-ը խոշոր ա, որպես որ իրան խոշոր կարտոշկի պահով եմ էլի առել, բերել, տուն հասցրել։ Հեսա։ Հիմա մի քիչ հանգստանամ, շունչ առնում, գնամ ձեռներս լվանամ օճառով, հետո արդեն կոֆեի վախտն ա եկել վերջապես։ Ահա։ Էս էգուց, սրա գործը էգուց։ Ահա։ Այս ընթացքում, քանի որ տունը շատ էր շոգացել, գազը իջացրել էի, հիմի մի հատ էլի բարձրացնեմ։ Հեշտ ու հանգիստ։ Հետո արդեն կոֆեի պատրաստությունը տենամ։ Կոֆեն եփեց, մի հատ իջացնում եմ էլի, քանի որ անմիջապես շոգ ա դառնում։ Ահա։ Ու գամ լցնեմ իմ կոֆեն։ Այնքան հարմար ա էս իմ նոր դասավորությունը, սիրելի հետևորդներ ջան, շատ ինձ դուր եկավ, բաժակ բերեմ ու գամ։ Էս կոֆեի բաժակն ու ափսեն, թխվածքի ու մրգի համար։ Ճիշտ ա, գիտեք, որ ես կոֆեն առանց որևէ բանի ավելի շատ եմ հավանում, ավելի շատ ինձ թենց ա դուր գալի, բայց էս անգամ էլ համովություններով։ Սա մի կողմ։ Էս ամանի մեջ ռուլետը, դանակը կողքը, որ կտրեմ, մի փոքր դասավորություններ տամ, որ խաղողն էլ տեղավորվի, ու էս էլ խաղողը շատ սիրուն ստացվեց իմ կոֆեի սեղանը։ Ինձ մնում ա նստեմ ու վայելեմ, սիրելի հետևորդներ ջան, դուք էլ ձեր համար համովություններ պատրաստեք և իմ վլոգը դիտեք։ Սիրելի հետևորդներ ջան, վերջապես հանգիստ կարամ նստեմ, համ կոֆես վայելեմ, համ էլ էս համովությունները։ Ու այդ ընթացքում էլ կիսատ թողած զրույցներս անեմ ձեր հետ, ասեմ, որ այսքան շատ առևտրի հետ նաև սենյակի համար դուռ եմ պատվիրել ու մի քանի օրից դա էլ կլինի։ Դրա համար էլ եմ շատ-շատ ուրախ։ Իրենք կբերեն, իրենք կառաքեն, սիրելի հետևորդներ ջան։ Տունը լավ տաք ա, տրամադրությունս բարձր ա, ահա, ցույց տվեցի համովությունները իմ սեղանի վրա է։ Նույնը ձեզ եմ ցանկանում, սիրելի հետևորդներ ջան։ Եվ արդեն կոֆեն վայելելուց հետո մի քիչ հանգիստ կառնեմ ու մնացած գործերս, կարմիր բիբարի պատրաստելը ու ընդհանրապես իմ մնացած գործերը արդեն հաջորդ վլոգներում կտեսնեք։ Նստեմ հանգիստ վայելեմ իմ կոֆեն և իմ հանգիստ երեկոն, նույնը ցանկանալով ձեզ։ Լավ եղեք, առողջ եղեք և միշտ լավ գործերի մեջ եղեք, սիրելի հետևորդներ ջան։ Բոլորիս տաք ձմեռ եմ ցանկանում նաև, վառեք ձեր վառարանները և տաքացեք։ Այ, Տաթևս։